Աստված մեր ապավեն նուզորությունն է։ Նեղությունների մեջ խիստ օգնական կգտնվի։ Նրա համար պիտի չվախենանք, թեև երկիրը փոխվի և լեռները ծովի մեջ ձգվեն, թեև նրա ճերերը քորան և վխտորվեն, լեռները թողան նրա ուռենալովը, գետի վտակները պիտի ուրախացնի Աստծո քաղաքը, Բարձրանի սուրբ բնակարանները, Աստված անոր մեջ է, անիկա պիտի չսասանին, Աստված նրան պիտի օգնի առավոտ կանուք, հեթանոսները կխռովեն, թագավորությունները կշարժվեն, Բարձրյան իրա ձայնը կտա և երկինը կհալի, ով Տեր, քեզի աղաղակեցի և քեզի ասեցի, որ դու իմ ապավենն ես, իմ վիճակս կենթանյաց երկրի մեջ, ով Տեր, փրկեզիս իմ թշնամիներից ես, որովհետև քեզ իմ ապավեն արեցի, նա իմ ողորմությունն է, իմ պարիսպս և իմ ապավեն, իմ փրկիչի պահանն է, զորացները մեզի հետ է, Հակոբի Աստվածը մեր ապավենն է։